Բարի երեկո, Ազատություն TV-ի ուղիղ եթերը շարունակում է լրատվական թողարկումը։ Մարտի 1-ի գործով մեղադրյալ երկրորդ պաշտոնաթող նախագահ Ռոբերտ Քոչարյանին կրկին կալանավորումից հետո նրա պաշտպանական խումբը պատրաստվում է դիմել Վճռաբեկ դատարան։ Վերաքննիչ դատարանը երկու շաբաթ քննելով մեղադրող կողմի եւ մարտի 1-ի զոհերի ու տժողների ներկայացուցիչների բողոքները երեք բեկանել էր առաջին ատյանի որոշումն ու կրկին կալանավորել Քոչարյանին։ Պաստաբաններին զայրացրել է հատկապես, որ խորհրդակցական սենյակ գնալուց առաջ դատարանը թույլ չի տվել իրենց դիրքորոշում հայտնել բողոքների վերաբերյալ։ Մարտի 1-ի գործով առանցքային մեղադրյալ Ռոբերտ Քոչարյանին վերաքննիչ դատարանի որոշմամբ կալանավորելուց հետո նախկին նախագահի պաշտպանական խումբը զբաղված է Վճռաբեկ բողոք ներկայացնելու գործով։ Ազատության զրույցում փաստաբան Արամ Օրբելյանն ասաց, վերաքննիչի որոշումները դեռ չեն ստացել, ստանալուց հետո միայն ավելի հանգամանալից կանդրադառնան դրանց։ Երկու շաբաթ քննելով մեղադրող կողմի եւ մարտի 1-ի զոհերի եւ տժողների ներկայացուցիչների բողոքները, դատավոր Արմեն Դանիելյանը երեք որոշում կայացրեց կալանավորել Քոչարյանին՝ բեկանել կասեցված գործի վարույթն ու այն հետ ուղարկել առաջին ատյանի դատարան նոր քննության։ Մեղադրյալ Քոչարյանի փաստաբան Հովանես Խուդոյանն Ազատության հետ զրույցում հայտարարեց, դատարանը Քոչարյանին կրկին կալանավորելու որոշում է կայացրել կալանավորման պայմանների բացակայությամբ։ Պայմանասելով նկատենում են նորմը, որը պետք է տան օգտագործի չէր կարող օգտագործել։ 301 հոդվածը։ Որը որ վիճարկվում։ Այո, ու արդեն ընդունված սահմանադրական դատարանի վարույթն ենց էլ շուտ սահմանադրական դատարան դեռևս քննարկում է, ճիշտ է դատարանի դիմումը դեռևս քննարկում է, բայց արդեն գիտեք, որ մեր դիմումով ընդունվել է վարույթ, այսինքն սահմանադրական դատարանը արդեն արտահայտել Բացի այս հիմքից, ևս երկուսի մասին է նշում փաստաբան Խուդոյանը, նախայն, որ դատավոր Արմեն Դանիելյանը խորհրդակցական սենյակ գնալուց առաջ իրենց չթույլատրեց դիրքորոշում հայտնել բողոքների վերաբերյալ։ Բացի այդ, հենց սկզբից իրենք հայտարարել են, որ այս դատավորը չի կարող քննել գործը, որովհետև մակագրման գործընթացի մեջ սխալներ են եղել։ Երկրորդ նախագահի պաշտպանն Ազատության զրույցում ասաց, չի տեսնում իրավական այնպիսի նորմեր, որոնք կարող էին հիմք հանդիսանալ նման դատական ակտ կայացնելու համար։ Մասնագիտական համապատասխան պատրաստվածություն չունեմ, բայց ինձ նման նորմեր հայտնի չեն։ Այսինքն այն հետևանքները, որ ես որոշումներով պետք է առաջանան, դատավարության ընթացակարգով նախատեսված չեն։ Նշենք, որ երեկվա դատական իստին Քոչարյան ու նրա պաշտպանները ներկա չէին, նախքանիստը հայտարարել էին, որ վերաքնիչ քրեական դատարանը թույլ չի տվել ներկայացնել իրենց դիրքորոշումները եւ կոպտորեն ոտնահարելով մրցակցային դատավարության սկզբունքը հեռացել է խորհրդակցական սենյակ։ Ի նշան բողոքի իրենք չեն մասնակցելու նիստին։ Խուդոյանը դատավորի այս քայլը մրցակցության իրավունքի եւ դատավարի կան նորմի կոպիր խախտում որակեց։ Չնայած մարտի 1-ի գործով մեղադրյալ երկրորդ նախագահ Քոչարյանի ու նրա պաշտպանական խմբի պնդումներին, որ Ռոբերտ Քոչարյանը ենթարկվում է քաղաքական հետապնդման եւ որ վարչապետ Նիկոլ Փաշինյանը վրեժ է լուծում նրանից, ազգային ժողովում քաղաքական ուժերը նման տեսակետ չունեն։ Եվ իմ քայլը եւ ընդդիմադիրները կարծում են, որ տեղի ունեցող զարգացումներն իրավական հարթությունում են։ Հնական ուժերը երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի կալանավորման որոշման մեջ քաղաքական ենթատեքստեր չեն տեսնում։ Ընդդիմադիր ԲՀԿ խմբակցության պատգամավոր Գագիկ Ծառուկյանի խոսնակ Իվետ Ատոնոյանը կարծում է, որ Ռոբերտ Քոչարյանի կալանավորումը պետք է դիտարկել իրավական հարթության մեջ։ Ընդհանուր առմամբ ԲՀԿ պատգամավորները խուսափում էին Քոչարյանին առնչվող հարցերին կոնկրետ պատասխաններ տալ։ Ազգային ժողովի փոխնախագահ Վահե Ինֆիաջյանն օրինակ այդպես էլ չասաց, համաձայն են Քոչարյանի դիտարկման հետ, որ երկրում օրենք եւ օրինականություն չկա։ Դուք համաձայն եք երկրորդ նախագահի այս դիտարկման հետ։ Տեսեք, ոչ թե միայն երկրորդ նախագահի առաջի կամ երրորդ կամ ներկայիս վարչապետի հետ կապված ով ինչ է ասել եւ ինչ է ենթադրել եւ ինչ ձեւով է այդ ամենը մեկնաբանում, չեմ պատրաստվել, չեմ պատրաստվում եւ չեմ էլ պատրաստվելու հետագայում էլ մեկնաբանություններով հանդես գալ իրենց ասացի հետ կապված։ Ուներեք դժվար է ասել, դուք համաձայն եք, որ օրենք կա թե չկա Հայաստանում։ Դա երկրորդ նախագահի կարծիքն է, որը բնականաբար գոյություն ունենալու իրավունք ունի։ Այսինքն չեք կիսում Ռոբերտ Քոչարյանի այդ մոտեցումը։ Դա երկրորդ նախագահի օրենքի գերակայության հանգամանք է։ Ընդդիմադիր Լուսավոր Հայաստանում նույնպես Քոչարյանի գործը դիտարկում են իրավական հարթությունում։ Ավելին, ինչպես նշեց պատգամավոր Անի Սամսոնյանը, այդ գործը իրենց համար առաջնային նշանակություն չունի։ Դուք այսինքն սա զուտ իրավական գործընթաց եք դիտարկում, քաղաքական հետապնդման տարեր չեք տեսնում։ Մենք քաղաքական հետապնդման տարեր չենք տեսնում եւ այս գործը մեզ համար զուտ իրավական գործընթաց է։
Իշխանական իմ քայլում նույնպես Քոչարյանի կալանավորման որոշման մեջ քաղաքական հետապնդում չեն տեսնում։ Խմբակցության պատգամավոր Աննա Կարապետյանն ասաց, թե համաձայն չէ Քոչարյանի դիտարկման հետ, թե երկրում ոչ օրենք կա եւ ոչ էլ օրինականություն։ Ես գտնում եմ, որ ոչ մի քաղաքական հետապնդում չկա, գործընթացը տեղի ունենալու օրինականության սահմաններում եւ սահմանադրականությանը եւ օրենքներին համապատասխան։ Կարծում եմ, որ հանրության մեջ տասնամյակներ ձգվող ամենահիմնական հանրային պահանջը մարտի 1-ի գործի բացահայտումն է։ Եվ մենք բոլորս կսպասենք այդ բացահայտմանը։ Լրագրողները հիշեցրեցին Աննա Կարապետյանին, որ նա մինչև իմ քայլը խմբակցության պատգամավոր դառնալը հանրապետականի իշխանության օրոք խորհրդարանի պետաիրավական հանձնաժողովում էր աշխատում, սակայն այդ տարիներին երբեք չի խոսել մարտի 1-ի գործի բացահայտման կարևորության մասին։ Ի պատասխան պատգամավորը հակադարձեց. իր հայրը մարտի 1-ի գործով խաղբանտարկյալ է եղել։ Ճիշտ եք ասում, նախորդ իշխանությունների ժամանակ աշխատել եմ պետաիրավական հանձնաժողովում, կատարել եմ իմ մասնագիտական և պրոֆեսիոնալ գործունեությունն եմ ծավալել պետաիրավական հանձնաժողովում և քաղաքականությամբ չեմ զբաղվել այդ տարիների ընթացքում ընդհանրապես։ Մինչ այդ բացահայտ եմ ձեզ, որ ես շատ բուռն եմ ներգրաված եմ եղել քաղաքական, նախ մեծացել եմ քաղաքական ընտանիքում և ներգրաված եմ եղել քաղաքական գործընթացներին։ Իմ հայրը մարտի 1-ի գործով քաղբանտարկյալ է եղել։ Հիմա թույլ տվեք այլևս չշարունակեմ։ Շնորհակալություն։ Արցախի ուժային կառույցներում նոր նշանակումներ են տեղի ունեցել։ Բակո Սահակյանի հրամանով Պաշտպանության բանակի հրամանատարի տեղակալ է նշանակվել Միքայել Արզումանյանը, իսկ Անվտանգության խորհրդի քարտուղարի պաշտոնում Վիտալի Բալասանյանին փոխարինելու է Արշավիր Ղարամյանը։ Նշանակումները մեկնաբանում է Ստեփանակերտից քաղաքական վերլուծաբան Տիգրան Գրիգորյանը։ Արշավիր Ղարամյանը այն փոքր շրջանակի անդամն է, որ տարիներ շարունակ ոչ ֆորմալ շրջանակի անդամն է, որ տարիներ շարունակ ղեկավարում էր Արցախը, այսինքն գոյություն ունեին ֆորմալ ինստիտուտներ, կուսակցություններ, ազգային ժողով, կառավարություն, որոնք ֆորմալ առումով իրականացնում էին իշխանությունը Արցախում Սերժ Սարգսյանի իշխանության տարիներին, բայց գոյություն ունի մի փոքր շրջանակ, հիմնականում բաղկացած գեներալներից, որոնք իրականում այն մարդիկին, որոնք կայացնում էին որոշումները Սերժ Սարգսյանի հետ միասին, և Արշավիր Ղարամյանը և Լևոն Նացականյանը և մի քանի այլ գեներալներ մտնում էին այս շրջանակի մեջ, և անցած տարի հիշում ենք, որ բողոքի ակցիաների արդյունքում Արշավիր Ղարամյանը ստիպված եղավ հրաժարական տալ, բայց տեսանք, որ Բակո Սահակյանի այն խոստումները, որ բարեփոխումներ են կատարվելու, որ գնում են թարաշ ցուցարներին, տեսանք, որ ժամանակի ընթացքում դրանք փաստորեն բլեֆ դուրս եկան, և բոլոր այն մարդիկ, գրեթե բոլոր այն մարդիկ, որոնք հրաժարական տվեցին անցած տարվա ամռանը, այսօր այս կամ այն տեսքով վերադառնում են իշխանական համակարգ։ Արշավիր Ղարամյանը միջադեպել է նախագահի խորհրդական, այժմ ավելի բարձր պաշտոն փաստորեն ստանում է, նույնը Լևոն Նացականյանի մասին կարծում եմ, այստեղ իհարկե մեր քաղաքական ենթատեքստ պետք է փնտրել, այս խումբը ուժայինների գեներալների այս խումբը պատրաստվում է ինչպես 2020 թվականի նախագահական և խորհրդարանական ընտրություններին, այնպես էլ միգուցե մինչ այդ տեղ կանխատեսվելիք քաղաքական գործընթացներին, և փորձում են ուժեղացնել իրենց դիրքերը։ Այսօր Երևանի ավականու նիստին քաղաքապետ Հայկ Մարությանն առաջարկել է մայրաքաղաքում նվազեցնել մեքենաների առավելագույն արագության սահմանը 60 կիլոմետր ժամից 50-ին։ Նման որոշում կարող է կայացվել ճանապարհային ոստիկանության կողմից։ Քաղաքապետը այդ կառույցին ու հանրությանն առաջարկել է քննարկել հարցը, նշելով, որ շատ եվրոպական քաղաքներում առավելագույն թույլատրելի արագությունը հենց 50-ն է։ Վերջին 10 տարվա ընթացքում ավտովթարի զոհերի թիվը ինչպես է եղել, և ցավոք պետք է արձանագրենք, որ ոչ մի նվազման միտում չկա, այլ ինչ-որ ավելանում է տարեկան զոհերի թիվը, իսկ մենք ստանձնելով քաղաքային իշխանությունը նաև ինչ-որ չափով ստանձնում ենք մարդկանց անվտանգության ապահովումը, և տարբեր երկրներում, տարբեր քաղաքներում գոյություն ունեն զրո մահվան կոնցեպտ կոչվող փաստաթուղթ, որտեղ
այնպիսի մեխանիզմներ են, որ մարդկանց ավտովթարների խաշմերուկների անվտանգությունը բարձրացվում է, ավտովթարների թվերը նվազում են, ինչ է կարծում, ինչ կարելի է նախաձեռնել, որպեսզի դա կայանա։ Արդեն տվել եմ հանձնարարական, որպեսզի բոլոր անցումների վրա լուսավորություն, հատուկ լուսավորություն լինի Երևան քաղաքում։ Այս ուղղությամբ մենք պարոն Հրաչյա Սարգսյանի հետ աշխատանքներ ենք իրականացնում և շուտով կներկայացնենք նաև պարոն Հայկ Սարգսյանը, պետք է միանա ֆինանսավորման մասով, որպեսի հասկանանք, բնականաբար մի անգամից ամբողջ քաղաքը չեն կարող անել, ես ասել եմ, որպեսի գույքագրենք ամենամութ և վտանգավոր անցումները և կոնկրետ այդ անցումները պետք է լուսավորվեն։ Սա առաջինը։ Երկրորդը, ըստիս, իհարկե սա քննարկման եմ դնում նաև ձեր, որպեսզի ես կարծում եմ պետք է ընդհանուր կոնսենսուսով սա ընդունել, ես կարծում եմ այդ ձեր ասած քաղաքներում, այո, առաջին հերթին ինչ են արել, իրենք նվազեցրել են քաղաքում ավտոմեքենաների շարժման արագությունը։ Սա առաջինն է, ինչ արել են այդ քաղաքներում։ Եվ եթե մենք պատրաստ ենք դրան, այո, 60 կիլոմետր ժամը պետք է իջնի 50, և շատ եվրոպական քաղաքներում 50 կիլոմետր ժամը նորմալ, ոչ թե 60։ Եվ առավել ևս, մենք ունենք կտորներ, որտեղ 70 կիլոմետր ժամը թույլատրություն կա քշելու, վարելու ավտոմեքենան, այն դեպքում, երբ շատ երկար այդ անցում կա հետիոտնի համար, որը ինձ համար համենայն դեպս մի փոքր անհասկանալի է, հա, 8-4 գծանոց, հա, 4 գծանոց շարժում մի կողմից, 4 գծանոց շարժում մյուս կողմից, 8 գծանոց շարժման վրա առանց լուսաֆորի կա այդ զեբրան և 70 կիլոմետր ժամ արագություն։ Ըստիս այստեղ ոչ մի տրամաբանական բան չկա։ Ազգային անվտանգության ծառայության տնօրեն Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայի նախագահ Արթուր Վանեցյանը լրագրողների հետ ճեպազրույցում այսօր անդրադարձել է միայն ֆուտբոլային թեմաների։ Ֆուտբոլի ֆեդերացիան դեռ չի կարող իրեն թույլ տալ կառուցել նոր ֆուտբոլային մարզադաշտ, բայց նման մարզադաշտ ունենալու հարցը հրատապ է և ֆեդերացիան բանակցում է այլ պետական կառույցների հետ ֆինանսական միջոցներ հայթայթելու ուղղությամբ, հայտնել է Վանեցյանը։ Հրազդան ստադիոնը կառուցել, Հրազդան ստադիոնի հիմքի վրա կամ վերաձևավորել, եթե ոչ ինչ է լինելու ի վերջո այդ հայկական այդ ֆուտբոլի լավագույն տարիների խորհրդանիշ ստադիոնը։ Այո, բայց է մի տեսակում զբաղվում քանավական վերջո ինչ որ ապամոն դաշտում։ Նախ ասեմ, որ հիսում եմ ձեր այդ գնահատականը, որ դա մեր հաղթանակների ստադիոնն է և իր մեջ պատմություն կրող ստադիոնն է։ Այդ ստադիոնը դուք շատ լավ գիտեք, որ ունի սեփականատեր։ Սեփականատերը չէ, 2-3 անգամ հանդիպել ենք, խոսել ենք, բանակցել ենք, մեծ գումարների մասին է խոսքը։ Այդ գումարները որևէ կերպ ֆուտբոլի ֆեդերացիան չի կարող ներդնել, ուղղակի այն պատճառով, որ նման գումարներ ֆուտբոլի ֆեդերացիան չունի։ Դա պետք է լինի մասնավոր ներդրող, որը կներդնի այդ գումարները և կկառուցի, կվերակառուցի Հրազդան մարզադաշտը։ Այդ ուղղությամբ աշխատանքներ ներդրող գտնելու ուղղությամբ աշխատանքներ սեփականատերը այսօր իրականացնում է, և մենք ասել ենք, որ մեր հերթին մենք էլ կաջակցենք, բայց նաև մասնագետների գնահատմամբ Հրազդան մարզադաշտը իր տեխնիկական բնութագրով ինչքան էլ վերանորոգեն և վերակառուցեն, չի կարող համապատասխանել այն միջազգային ցուցանիշներին, որը անհրաժեշտ է նոր ստադիոնի համար։ Այսինքն, այդ մարզադաշտում մենք կարողանանք անցկացնել ներքին առաջնությունը, բայց որևէ կերպ չենք կարող ակնկալել, որ Երևանում կանցկացվեն միջազգային առաջնության խաղեր, այսինքն ենթադրենք եզրափակիչներ կամ եզրափակիչներ, սա խնդիրը դրանում է։ Հիմնական պատճառը նա է, որ Երևանը խիտ կառուցապատված է, և եթե մարզում կարողանանք կառուցել ազգային ստադիոնը, բնականաբար ազգային ստադիոնի կողքը կկառուցվեն ևս այլ օբյեկտներ, և այդ քայլով մենք նաև
կաջակցենք մարզերի զարգացվածությանը։ Ժամանակահատված կարող ենք նշել, որ դեռևս հստակ չէ, ամեն օր աշխատում ենք, որ ինչքան հնարավոր է շուտ լինի։ Եվրոպայի խորհրդի խորհրդանական վեհաժողովը քվեարկել է Ռուսաստանի պատվիրակության լիազորությունները վերականգնելու օգտին։ Որոշմանը 3 կողմ է քվեարկել 118 պատգամավոր դեմ 62-ը։ Վերջին 3 տարիներին Ռուսաստանի պատվիրակությունը զրկված էր ձայնի իրավունքից։ Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին ընդունված որոշման կապակցությամբ հայտնել է իր հիասթափությունը, իսկ վեհաժողովում Ուկրաինայի պատվիրակության անդամները որպես բողոքի նշան քվեարկության ընթացքում լքել են դահլիճը։ Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովը այսօր քննարկելու է ռուսաստանյան պատվիրակության լիազորությունների հաստատման հարցը։ Երեկի շեսնեմ ԵԽԽՎ նիստին ձայների մեծամասնությամբ ընդունվեցին համապատասխան փոփոխություններ կանոնակարգում, փոփոխություններին, այսինքն ռուսաստանի պատվիրակության լիազորությունները վերականգնելուն դեմ են Ուկրաինան, Վրաստանը եւ Մերձբալթյան երկրները։ Այդ երկրների պատվիրակությունները վիճարկել են 3 ռուսական պատվիրակության լիազորությունները, սակայն ԵԽԽՎ-ի 2 հանձնաժողովները այսօր փաստորեն առաջարկել են հաստատել ռուսական պատվիրակության լիազորությունները։ Մոնիթորինգի հանձնաժողովը խորհուրդ է տվել վերականգնել ռուսական պատվիրակության լիազորությունները, և հանձնաժողովի զեկույցի նախագծում կան նաև Ռուսաստանին մի շարք կոչեր՝ ազատ թողնել Սև ծովում ձերբակալված 24 ուկրաինացի նավաստիներին, անհապաղ վճարել Եվրախորհրդի բյուջեին, համագործակցել մալայսիական օտանավի կործանումը հետաքննող միջազգային խմբի հետ և կասեցնել Ռուսաստանում ԼԳԲՏ անձանց հետապնդումը, հատկապես Չեչնիա, ինչպես նաև համագործակցել միջազգային հանրության հետ Բորիս Նեմցովի սպանությունը հետաքննելու հարցում։ Կանոնակարգային հանձնաժողովն ընդհանրապես ռուսական պատվիրակության լիազորությունների հարցով զեկույց չի ներկայացրել։ Հավելեմ նաև, ռուսաստանցի պատգամավոր Լեոնիդ Սլուցկին չի հավաքել անհրաժեշտ ձայն ԵԽԽՎ-ի փոխխոսնակի պաշտոնում ընտրվելու համար։ Սլուցկին, հիշեցնեմ, անցած տարի ռուսաստանցի լրագրողները մեղադրել են սեքս սկանդալի մեջ։ Հավելեմ, Ռուսաստանի պատվիրակության լիազորությունները սահմանափակվել են 2014-ին Ղրիմի անեքսիայի և Ուկրաինայի առավելքում սկսված հակամարտության պատճառով։ Ռուսաստանն իր հերթին սառեցրել էր վճարումներ 2017-ին։ Ռուսաստանը տարեկան շուրջ 30 միլիոն եվրո էր վճարում Եվրոպայի խորհրդին։ Այս ամիս պետք է լրանար 2 տարին, ինչ Ռուսաստանը չի վճարում անհրաժեշտ գումարը, և կանոնների համաձայն պետք է կասեցվեր Ռուսաստանի անդամակցությունը։ 4 տարվա ընթացքում ռուսաստանցիներին արգելված էր հանդես գալ զեկույցներով, հետևել ընտրություններին մյուս երկրներում, զբաղեցնել բարձր պաշտոններ և ԵԽԽՎ-ն ներկայացնել այլ միջազգային կազմակերպություններում, եթե Ռուսաստանը դուրս մնար ԵԽԽՎ-ից, ապա կկորցներ նաև անդամակցությունը մարդու իրավունքների Եվրոպական դատարանին և Վենետիկի հանձնաժողովին։ Եվ թողարկման այս հատվածում ծանոթանանք միջազգային լրահոսին։ Ռուսաստանը ցուցադրել է իր ռազմական հզորությունը։ Մոսկվայի մարզում 3 ռազմական տեխնիկայի միջազգային ցուցահանդես էր բացվել, իսկ այսօր ցուցադրական հրետակոծություններ, ռմբահարումներ են կատարվել ռուսական արտադրության սպառազինություններից, տանկերի, զենիթահրթիռային կայաններից, ինչպես նաև օդուժի ռմբակոծիչներից։ Ցուցադրական հրետակոծությանը հետևել են շուրջ 120 երկրների ժամանած զինվորականներ, մասնագետներ և պաշտոնական պատվիրակությունների անդամները։ Առայժմ միայն նրանց մուտքն է թույլատրված ցուցահանդես, իսկ հունիսի 28-ից այն բաց կլինի բոլորի համար։ Մոսկվայի մարզում ռազմական միջազգային այդ ցուցահանդեսը շարունակվելու է մինչև այս ամսվա վերջին օրը, հունիսի 30-ը։ Կազմակերպիչները հույս ունեն, որ մոտավորապես 1 միլիոն այցելու կունենան։ Թուրքիայում ազգային դրամի արժեքի լիրայի կտրուկ անկումից 1 տարի անց իրավիճակը չի բարելավում, մեծ է գործազրկության մակարդակը։ 26-ամյա Մուրադ Աբին Ստամբուլ էր եկել արևելյան Թուրքիայից Ստամբուլի նոր օդանավակայանի շինարարությունում աշխատելու համար, բայց շուտով կորցրել է աշխատանքը և գործազուրկ դարձել։ Նա գիշերում է, քնում է արմիության գրասենյակում, որովհետև բնակարան վարձելու գումար չունի։ Նա մեկն է Թուրքիայում գրանցված 4.5 միլիոն գործազրկներից։ Թուրքիայում գործազրկության մակարդակը 14% է, սա ամենաբարձրն է վերջին տասնամյակի ընթացքում։ Կառավարությունը 3.5% տնտեսական աճ է ակնկալում, որի արդյունքում գործազրկության մակարդակը կիջնի 12%-ի, բայց շատ տնտեսագետներ թերահավատ են տնտեսական համագործակցության և զարգացման կազմակերպությունը Թուրքիայում
1.6-տասնորդական տնտեսական աճը կանխատեսում։ Անօրինական թմրաբիզնեսի դեմ պայքարի միջազգային օրը հունիսի 26-ին Թայլանդի իշխանությունները հրապարակապ ոչնչացրել են 7 տոննա անօրինական թմրամիջոցներ, որի ընդհանուր արժեքը շուկայում մոտավորապես 600 միլիոն դոլար է։ Սա իրավապահների կողմից արգրաված 16 տոննա թմրամիջոցների մի մասն է։ Թայլանդի պարենի և դեղամիջոցների ինտերակցիան գլխավոր քարտուղարը ասել է, որ այս տարի արգրաված թմրամիջոցների մեծ քանակի պատճառով դրանք ոչնչացվելու են 2 օրվա ընթացքում։ Ոստիկանության ներկայացուցիչը նշել է, որ թմրանյութերի անօրինական վաճառքը աճում է և որ Ավստրալիան դարձել է դրա մեջ շուկաներից մեկը։ Հազարավոր տոննաների թմրանյութ գնում են Ավստրալիայի և Նոր Զելանդիայի ուղղությամբ։ Մալազիայի իշխանությունները 5000 փոքր կրիաններ են հայտնաբերել օդանավակայանում, որը փորձում էին մաքսանեն եղանակով դուրս հանել երկրից։ Մամուլի համար կազմակերպած ասուլիսում ցույց տալով արգրաված փոքր կրիաններին, մաքսային ծառայության աշխատակիցները ասել են, որ դրանք հայտնաբերվել են 2 հնդիկների ուղեբեռում։ Դրանց արժեքը մոտավորապես 12,700 դոլար է, ասել են նրանք։ 2 հնդիկները ձերբակալվել են, նրանց մեղադրանք է առաջադրվելու։ Բնության պահպանության միջազգային կազմակերպության տվյալներով կարմիր ականջներով այդ փոքր կրյանները կենթանիների վաճառքի շուկայում մեծ պահանջարկ ունեն։ Լուրերի այս թողարկմանը այսքանը, Ազատություն TV-ի լրատվական հաջորդ ու հիմնական թողարկումը կարող եք դիտել ժամը 20-ին, մինչ այդ ժամը։